Ժամանակի հերոսը մարդն է, ով ապրում է մեզնից հեռու կամ մոտիկ, ով բանաձևի իր անհայտ բաղադրիչներն ունի, որոնց գումարման, բազմապատկման, անգամ բաժանման արդյունքում ստանում է ապրելու իր բանաձևը։ Ես 18 տարեկանից Վարդյուս եմ եկալ գյուղից, համարյա ամենամեծ եկալ եմ գյուղը, ես եմ գյուղը սիրում եմ, ամբողջ օրին։ Հա, երևի ես առանց ես հողը կարամ վեճ ապրեմ, եթե ամենակիչը մին 4-5 հետ ես կյամ վեճ գյուղը, հաշե վրած ես ինքս հաշեմանում, ես ինչի գյուղացի եմ, ինչի եմ, ես խեղը թրքեցի եմ, խեչում կինամ, կյամում, կերոզմանոտնում կինամ, հինգիդամ, հիշում եմ իմ մանկությունս, հիշում եմ մեր ջոկած ժամանակի հրած գործերը, հիշում եմ ամեն ինչը։ Ես օրինակ Ղարաբաղը ոչ մի տանուն հետ փոխել չեմ, ընդհանուր Ղարաբաղը։ Հադրութելում էլ այլ, մարդունի ելում էլ այլ, գյուդումում էլ, ասկերանելում էլ այլ, ինձ հետի Ղարաբաղը հատուկ տեղա գրավում իմ սրտումս, եվ էլ կաբուտու տրանա պարծենում էտ վարասում ես Ղարաբաղցի եմ։ Տականի հետ վավշի ես սիրալում սահմանապահին իմ, սովետին վղթեն էլ իս ծառայություն ունեմ, ես սիրալում, բանակը սիրալում։ Յոր գրորդն էլ դե ես ումգա, եթե ենքանը տեսալնք, հա, ենքանը տեսալնք ուրեն տեղը, հետո իմ 10-ին աշատանքային ինկերուներես, ինկերներեսը նսպանալ, այլանդակ ձևի, ոչ ինչացրալը Մելքումյանների ընտանիքը, լրիվ, մենակ հարսն ազատվալ։ Մոնքս ումգայի թավարի եկալնք, ասալն, թողտնք թել, թասոտաղորդատակար, աչում ասեմ, թողտնք թել, վար թորքերը կիրալ են, վար մեր գիրզմունոտ են տեղը, իսկական ռեստարան ու տեղը։ Տետայա ինձ շատ նի եկալ, մինգել պրոստոտական հետ վար պատմալ են, վար թորքերը հիշ ձևին էլ, հունցուն էլ, կիրկը կարտել եմ ծեղասպանության մասին, երևի տահանքել դրթալ է ինձ։ 49-ի միջին ես բանում էրալի, արդեն մտալնք ջոկատ, բայց ավտոմատը ստացալ եմ 52-ի միջ։ Իմ աղբոր բանալ էլ, ես որսորդական երկփողանի վենգել էլ, նի նրանավ մոնք իրիք 4 հոգի կրվեն էլ ինք լալ թորկեն դեմ չապար։ 89-ը թվին Հարությունյան Սուրենը մեր գյուղացիա, նա է կազմակերպալ ջոկատը, եվ իր օգել ինքը արժանի տղայալ էլ, լիտրան։ Լոխնը լոխս էլ հվատալնք, լոխսնը հետը կյացալնք, ինչ ասալա կադարալնք, բայց ծուրիկ ուզիլիշ չիլել ինձ յուրոնի, ինձ Վազգեն Սարգսյանն է երկալալ, որպես կին մին ուրիշն էլ խանգարելի սելելի, կինի հինչա, կրևը հինչա, Սերժ Սարգսյանը, Հարությունյան Սուրիկը, մեր ջոկատի մեծը, պանը նրալ վարը, պիտի գիտանք տեսնանք, ես պրած ռուսնեն լի, վայենիքը, վրդեղն, հունցուն, իչ ձևին, պիտի խաբեր գիտանք նահանցանը հետ, ինձ ընղարկալ, ես ում կյացալ, բար կյացալ եմ եկալ, ուշացալ եմ, Վազգեն Սարգսյանը Մասկվայից ստե վերտալյոտ էլ էլ, եկաց են էլ էլ, ինքը ժամանակ են եշալավար պիտի կինամ, ռեմիսի ստեղավ սես կինաց ալըմ, նի սարկա, ձի ես վարություն արվամ, նի մջև, նի ենքոլ են կետը ես կինաց ալըմ, վար կինամ խաբեր պիրիմ, ասալավ շաց ալա, վերտալյոտ ա եկալ անդեղ մեզ պիր Վար եկ ալմ ընդեղա, Սուրիկի նասալա գյուրումը, Սուրանանումը լողջը կողխե։ Մեր տղերքը միշտական ինձ որպես վերը մարա հաշի վրալ, վերը տատեյա հաշի վրալ, ուրանքն գյուրում լի հիզ ձիվի հաշի վնրալ, են ընքլել վար միասին,
Հակառակ դեպքում, եթե մինտեղ ուժեր ուզեցալ ընկինան, եթե ես նհտնեմ չմլել, մինտես է գիտիմու նման են էլել։ Ել իմ աշկես տղրխն է նրվացալ, վար ես կինամ է, չուրանք ընկչվուլ անըն, լավ նենա կինամ, եվ էլ կինացալ ընք, դես բոյ չիլա վարմուկ միասին չինինք, մի չէ վիրավորվելս։ Ես դրումբոնան հետ մին Արուշանյան արարատկա, մին քանի իրանց գյուղացուսն հետ վարպում, պան արալ ինձ պտահալա, կինիլի մին հինգվես տարետ հենց, համ խտտալ ապաճալ ինձ դե տղերքը լրիվ, ասմա ակա մոնք նստազ միշտական կումասիտ վար խոսում ենք, ասմանք եթե ական չիներ բեք ես մունք հաղթանակը տենիք վիչ, ասում խի արու, պակրվող լեհատուք կլել, խիստ ենց ասում, ասմա չէ է, որնյա կլել ենք հիվանդ, վարնաստրայինի չլել, վար դու առաջ կինել իսի սիլել, վար հման չալնք եկալ, կրնգն է լրալնք։ Չէ, իմ հոգատարությունս ուրանք զգացալ են, որ ես պիտի ինիմ յուրացնեի։ Ես էլ չեմ կրալիս, էլ այլ առնց յուրացնեն, որ մեր ռայսպալկոմը Բաբայանն էլ, Սարգսյանն էլ, դե Բաբայանը զոհվեց, ճոխտուն էլ ինձ առաջարկ, այլ ըմբարկյամ գյուղապետ գործանեմ, ասալմ տային պյանիշ, ասախե, ասալմ առաջերթին ինձ այդ կրթությունը ունեմ վեջ, յոր գրորդն էլ, ես կարալ չեմ, խոխեքի թողեմ գյուլին ռխումը, թա ես կյամ ստոլին կմակ են նստեմ, հնչ էտի կյամ նստեմ ստոլին կմակ են նստել չմ, վիշ մի ժամանը։ Թեքուզ իմ մամաս ստղացի չլել, բայց իմ տատեն ստղացի ելել, մամաս մարը ստղացի ելել, հտրքեցի ելել, նա անց ինգյունին էլ, իմ Հորուսյան գյունն էլ, ինձ ակային էլ ոսիլիս, լոխ ուլերվալ են ակա ասալ, մեր չիտետ ես մնացալա, ուզնու էր պազում նոյա դարալ, մենք շատ էր օրինակ ասինք, պակարալի ասացին նեսուն տոքոսու, իմ իսկական անումս գյուդում չն, լոխ ակային ասում, իրչինան զենքը վար երմ կալալ, բանը մելսիկ անումավ մին տղայալալ, ուղրմիցիքը, նայա ինձ ավտոմատը սվրցրալ, նի ինդը ին ելմը, նայա սվրցրալ, ինձ ավտոմատը վար հունցանիմ, բայց զենքը ես համարյա խոխավղտանցում գործածած, իմ աղբերք վրսկանի են էլ, վարկյալիս են էլ, աստուվենքնի ես մել էլ, թիմիս ծնիլի սրկիլիս, տինիլիս ընդեղ, գատում նինի էլ, վեզս վարձուրում է, այլ ավել է մին պյանու թուշկալ երա, պորձալըն, վարերը մի վարասալըն խեջը կյրան ավտոմատան, սուրիքն ասալա, ինքը կկար ավտոմատավ գործան է թաչէ, մենք նիշան ենք տերայալ, քարերը տերայալ ենք, նիշան է տերայալ, լոխ, ասվան վերջմը եսմ երայինդան, լոխը երայինրալ, բայց թվենգյավը, եսմ երայիրալ, վար երայի մրոտա, դեվար ավտոմատ ստանա միր չինը կեզմ տլական, հետակարմս իրանես, իս խոխավաղթանցում գործացում լի թվենգիտ։ Ջոկատ ժամանակին առիտ չի լել տեղինց, ես վարի մենոյ թուշանեմ, իրանեմ, սպանեմ, իլել չի տա, բայց կրվի ժամանակ էլ, ոչ մինի չկարալ վար, հյուր գյուլայանի եկալ թորք են վերքցել, թե կուս դուշուրն են տակմում, որև հետ է, սես շարկ կազմած, մուկ սես շարկ կազմած կինամնք, լողսել երատալավ կինամնք, ինչում գյուդում, վերենսանի եկալ, ես մարդում սպանում, ես դուշմենում սպանում, վար աշկետ ռաջին տեսալս, են հելա փողոց են ն պատերազմ ենք, անունը նայա վար հենցրա վարտով առաշտու իրանը սպանես, ինքի չկե սպանե։ Ես թե հենցում գյուդում, բեք աս որիշ կանոն էլ կա գյուդում չում։ Հայրենիքը պաշպանելու հետի, ազգետ պաշպանելու հետի, վես կնեք տղա մարդում ռազբերատանում, վերջ հասակը։ Եթե ես կկարամ, Բոստանը պահետամ, երկու արխ քաշիմ, ընդեղ մին պյան վարեմ վարոտ եմ, ես կկարամ վար, օրինակ ասենք, մին զինվորի հետի, մին կրուշկա ճուր տանեմ խմե, ինձ հետի տարբերություն չկա։ Մնասին իլչի բալուջայավ կինամնք, մին կնեգյա, մին էրգյան խոնչա, որ չորշ ջարգի հացատերած, կինացալնք, մենք մաշինին պիտի վենը կենա, որ այդ կնեգի թնցնի, մաշինին որ վենը կացալ, տա խոնչան սենց պցրցնե լատուալ, ասալ է երկալը կենա, տար էրկում ու չու�
Эм папу кац, эм так так кац, хохи кирален. Гида цалан та хелеен он юрастанерема. Шат бенка, амматели шат. Вираворен хит вираворвалом, зохватен хит зохвалом, саген хит сагацалом. Часем ингидам гюнчума. Са и мартакан хачса. Йогурт какит. Са маиси иннина, банаки орена кстацал. Са ел ксанам якенна. Исминас. Ось окроцюшка артим. Инзети лохел тангя, бац барцер ганхатакан мартакан хачнали. Аржанин ли хамарал вартувала. Насеньки я те санкельчини, есть оришьтерчилля, есть им хайреники, есть им жоговортецети имра. Искивар мунк джокатан кирвал, хува мтацавар карога пухтан, хува мтацавар карога паркеватурицюнини. Это я, это пенет вообще мизяном гагапар илельч. Илельч. Вар искусалам пухтало, зармацаланг. Дюзю, хинчу, дюзю, дюзю. Пухилан там, а, там. Мухмир, хацал, мухмир, чирява. Кари вору индети леля вору сору суджаго варини, варнара хет нортнин лох арвочинин, шатинин, мишта паховинин, мазарнен царвевич. Есасам, им хай жого ворте сети, им хоге сети, варни киризмонотум асалам, че вар асалан ля в ресторану тега. Варнде мер мерала болдузера в кандим вештенаце. Та инс шатаниека, шат, варна хува варкя, Хайус киризман ото кэнди. Баку хинч кан кэнди масун, гайти хинч кан кэнди ала миндар че, вурна ей наман тэгэр шат кэнди ален че. Бац хатыр кэ кэнди, ями нурыш бёгун кэ кэнди. Ете карали ала пашпанац. Ес орина касэнк, мин хасятас ная, ете изгида миллиона ел курцумнану басич чичтам. Есен тэрквэчам схалы. Мы на кто-то яемос, вар кохкошат хаста. Да и кохкошат сюну вирак, кю меня гераварис, кю меня не. Басистым кочевомчу. Есть чистым чистил кинем все. Хепитис есинз янтаркатаним схален. Есть схален янтаркомчу. Анках нарана. То из парикамы с парикамчес, и менгюну с пахом пахомчес. Ете мини куханде анартарутюнаном. Есть карум чун та индиратаним. И нуйну нел им харазатнере сандеп, им хандеп. Ете анума, ете есть нере мел, кянкум есть на моран. Вар моранум чум нере мел чум ли, тенцатарум че. Бац келяка на жаманак, келя на жаманак. Ирес ирес утюсен келя нурану туцан нанум. Мы че ву туцан им веч, им сарта стюшчика. Есть им харазат эсенатер кавар, королия нерац. Нер мелум. Шат вахтуран кыниз нерум. Ка, хычка. Ете им сырте сес ан мегни екал, ан как нарана харазат эсэн бэн рал сырте сне екал, инзин асал сырте сне га, инкерюсен асал, парывана сын асал, сырте сне екал эт бэн че. Инстаранам вуш мин бэн кавыч. Ес энам херу вэн гацац. Асту вас тоже манаац. Узмак вылтэцик, узмак че. Тарине ел хэнцэне, кцэкэра вапирума. Тарахет ел, верен есть нерели именом, есть гачанку маном асу. Асум, анес виш, виш мпян анес виш. Есть нерум, дисхал вала, есть усцу гачанку маном. Варани вич. Дюзум асум. Узмы кутацик, узмы че. Астут, кабуту минхера, им долгум асвайну кацац. Есть стакан дэджалим лэль. Инчу дюзю-дюзю. И вар рус насал, умы есть силы не надо, силы есть, умы не надо. И инзаства сил натувал, умы не дал. Ха. Есть оринак, хочу дот тесалчу. Даже
Им кверк, вар мини кипрнере не екал, анмас азриели не лелтерец. Варис азриели кикя цер харцеру колуце, сум цер мартки цер харцеру кармчи луце, вари есим келян луце. Ес мин тесаком ля, мата цальчим, ктхес, ктхем кмэре, ктхем инвалид кмана, ктхе из кспане, та имашке сарачи екалч. Аса цутурщи екал, раз цутурщи екал. Мигел масом. Вар имах персага нелялин, кверсага нелялин, нклял лох миясин, ралан, киралан, кверен кацал, хинчу ляля, ляля, лох кабуту, пищи ляли, тэнц варасим ха. Мама сэля паркини сцен, утасун тари апрала, пищин кляли. Дэж вару цюнус, даже ес тулчим тувал, вэч ахпер луце, вэч кэр луце, вэч мине, вэч ми. Им дэж вару цюнус элам, ес ахтарал, им Чанапары селым ескенацал, хэля мин церкэл хасценэлу юрэнц, дэтэнцы ескяцалым. Имаст, мэнчэв лухчин курценэлэ, езгидац, хэнч имаст пэтэйне, апралым ли мэрэн цэте апралым. Бас мэгэнь, ха, сэм мэнг шатым котурвац. Им хор жарань нэра мэнак есэм мэнацал. Оринак асэнг, тэ арушаняна рама, Инжиети мин хува гидум хинчалел. Хува гидум хинч. На эмэ торно чилел. На хунцу вар мин хохам, хунцу вар мин ахпер инжиети. Ете мин бэнд, ес артен иможу спатам чи ес вар на аним, зэнгим тувал арам па ес пэнэс. Е калавэй на кацал. Ма че вэнэл гагэна дэ мэртону тэсалэс хунца чана парэкинам че. Ете хасцарал чи вар вэн ани машини, кя индзяна харцэнэ тэсна хунцум, а кушкану тюся цэн тувал харцарал вар хунцус. Хатэ тэгэнц. Дэм енгинкэ вар кавэш, марта кэрдзэ сартэм мэн мэнак. Артэнус гумба рахшарку мэнак. Апрумэнкэ, апрэлэлка, апрэлэлка. Минака вар сартанц метор. Минака ля просто орус спаном кинама. Минги сором спан. Սիրանուշ Արուշանյան, ԱԿՀ, ազատամարտի վետերան, մասնակցել է Հաթերքի, Մաղավուզի, Մատաղիսի, Լուլասազի, Թալիշի ու Հարևան գյուղերի ազատագրական մարտերին, ինչպես նաև Չարեկտարի, Չափարի, Դրմբոնի, Կիչանի, Կճողոտի, Զարդախաչի եւ Հարակից գյուղերի պաշտպանական մարտերին, Գառավանդի կրակակետերի վերացմանն ու մեհմանայի բարձունքների պաշտպանությանը։ Պարգևատրվել է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով ու այլ մեդալներով։